Ողջույն, Հրապարակ TV-ի տաղավարում երաժիշտ ազգային ժողովրդավարական բևեռ շարժման նախաձեռնող խմբի անդամ Եղիշե Պետրոսյանն է։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Պետրոսյան, պատերազմից հետո երկրում հիմնականում ընդդիմադիր ճակատում տարբեր բևեռներ են ձևավորվել, դրանցից մեկը ազգային ժողովրդավարական բևեռն է, որն է ձեր պահանջը եւ օրակարգը այսօր։ Բևեռը ձևավորվել է դեռ նախքան պատերազմը, այն պահին, երբ մենք գիտակցեցինք, որ երկիրը գնում է արդեն անկման ճանապարհով եւ ճգնաժամ է հասունանում, եւ մենք հռչակագրով դա ազդարարեցինք, 9 հոգի էինք նախաձեռնողները, սա վերկուսակցական նախաձեռնություն է։ Չնայած կան կուսակցական մարդիկ, բայց այնտեղ իրենք հանդես են գալիս որպես անհատներ։ Սա է մեր ֆորմատը եւ մենք բարձրաձայնեցինք, որ երկիրը մտնում է խորը ճգնաժամի մեջ, որ պետք է անհապաղ ձևավորել հակաճգնաժամային կառավարություն եւ որը կնախաձեռնի այն կարևոր քայլերը, որը անհրաժեշտ է տվյալ պահին երկրին, ինչն է, սահմանադրության փոփոխության, ընտրական օրենսգիրք, կուսակցությունների մասին օրենք, անցումային արդարադատություն, լուստրացիա, այսինքն այն ամենը, ինչը մեզ կմաքրի, եւ հնարավորություն կտա անելու հաջորդ քայլը, ինչին կարծես թե մենք սենց բոցավառված 18 թվին դրա մասին էինք խոսում, դա էր մեզ գրավողը, եւ բոլորս մասնակցում էինք այդ բանին, հույս ունենալով, որ սա է լինելու, բայց դա չեղավ, այլ ընդհակառակը գնաց ինչ-որ հակառակ պրոցես եւ մենք մեր նախաձեռնությամբ լծվեցինք այդ գործին, որպեսզի սա ազդարարենք եւ ժողովրդին մոբիլիզացնենք եւ փաստը ցույց տվեց, որ մենք մի տարի առաջ շատ ճիշտ էինք, ճգնաժամը խորացավ, հասավ պատերազմից հետո էլ ավելի խորը ճգնաժամ է եւ ճգնաժամի լուծումը ոչ իշխանությունը եւ ոչ էլ տիտղոսավոր ընդդիմությունը, որոնք Բաղրամյանն են իրենցով արել, նրանք երկուսն էլ այդ լուծումները տվողը չեն։ Ով է լուծումները տվողը։ Ոչ թե ով, այլ ինչը, Ես արդեն թվարկեցի այն ամենը, ինչը պետք է անհրաժեշտ է անել, որպեսզի կարողանանք լուծում տանք եւ երկիրը հանենք այս ճգնաժամից, ստաբիլացնենք եւ բռնենք իրականում զարգացման ճանապարհ։ Որքանով է դա հաջողվում ձեզ այսօր։ Գաղափարն է առաջնորդելու, ոչ թե անձերը։ Սա է մեր մոտեցումը։ Սա վերանձնային է, վերկուսակցական է։ Կուսակցություն խաղալը ցույց տվեց, որ անիմաստ բան է, Հայաստանում այդպես էլ չձևավորվեցին կուսակցություններ։ Մարդ կուսակցություններ են կամ ինչ-որ տնտեսական կլաններ են եւ այլն, եւ այսօր էլ ծնվում են հարյուրավոր կուսակցություններ, բայց ոչ մի գաղափարախոսություն։ Դրա համար օրենքը որ լինի, կիմանաս, թե այս 42 կուսակցությունը, եթե նույն բանն են ասում, ինչ են 42 հատ։ Եվ ընտրականով մի խոսքով թափանցիկություն եւ այլ մենք կարիքը ունենք մեր երկիրը ոտքի կանգնացնելու, եթե իրականում մեր նպատակը դա է։ Ես չեմ տեսնում ոչ իշխանության մոտ այդ կամքը եւ այդ ունակությունը այդ ամեն ինչը կազմակերպելու եւ ոչ էլ այն նախորդները, որոնք բերեցին հասցրեցին երկիրը այս ճգնաժամային վիճակին եւ նոր իշխանությունները չկարողացան իրենց տրված ժամանակը ճիշտ օգտագործել, որպեսզի դնել ճիշտ հիմքեր, այլ ընկած այդ նույն ինքնահոսով, այդ նույն հոսքով գնացին, շարունակեցին ճպուրի կյանքով ապրել եւ մենք կանգնեցինք աղետի առաջ։ Այդուհանդերձ ինչ եք կարծում, ավելի արդյունավետ չէր լինի, որպեսզի ընդդիմադիր դաշտը իր ուժերը համախմբեր եւ այսպես միասնական ճակատով հանդես գար։ Այդ խոսքը ես անընդհատ եմ լսում։ Եկեք մի հատ հասկանանք, ով ում հետ համախմբվի, ազնիվը անազնիվի հետ, թալանչին ազնիվի հետ, երկրի հոգսով ապրողը գրպանի հոգսով ապրողի հետ, անհնար բան է, ես ասում եմ գաղափարակիցները կարող են համախմբվել,
այս առումով մենք կոչ ենք անում մեր գաղափարակիցներին, որոնց համար թանկ է երկրի ապագան, թանկ է մեր արժանապատվությունը եւ քաջ գիտակցում է, որ մենք այսպես տանուլ ենք տալու երկիրը, այդ մարդկանց հետ իհարկե գաղափարական ընդհանրություն կա եւ հիմնականում այդ մարդիկ միասնական են։ Ցավոք քիչ են, որովհետեւ գիտեք, համբուրգերային մտածելակերպը, հա, այն fast food-ը, հա, այն թեթևը շատ ավելի մաչելի է, պոպուլիզմը շատ ավելի գրավիչ է եւ ականջշոյող է, հա, եւ հասարակությունը դրա տակ է։ Լուրջ մտքեր անգամ ալարում են բաց թողնեն, որ մտնի գլուխները։ Էլ չեմ ասում TV եւ այլն, այս ամբողջ պրեսանել լրիվ հակառակ բանն անում, դեգրադացման հզոր process է գնում։ Մենք մեր արժեքներից կիլոմետրերով հեռացել ենք։ Ես միշտ իմ խոսքում ասում եմ, մենք լինելով Արմենիայի սերունդ, Արմենիայի ոնց որ ասած հետնորդներ, որը առաջի քարտեզների մեջ կար, առաջադեմ մտքերի մեջ կար, առաջի քրիստոնեություն ընդունած ազգ, հա, քաղաքակրթության ակունքներում կանգնած ազգ, որը ունի գիր գրականություն, մաշտոց ունի, հա, Տիգրան մեծ է ունեցել, մաշտոց ունեցել է Դավիթ անհախտ, հա, ունեցել է Նարեկացի Քուչակ, ունեցել է Վիկտոր Համբարձումյան եւ արդյունքում ինչ որ մի ծիծաղելի մարդկանցով բնակեցված տարանցք, որի վրա ծիծաղում են բոլորը։ Ծիծաղելը հələ մի քիչ նուրբ է, ղժում են արդեն։ Սա ինձ շատ է վիրավորում։ Մենք ստեղ ենք հասել։ Սա ով պետք է կանգնացնի։ Անդիմությունն իր օրակարգն ունի, պահանջում են կառավարության եւ վարչապետի հրաժարականը, որից հետո կլծվեն հայրենիքի փրկության գործին։ Կոնկրետ ձեր օրակարգում կա վարչապետի եւ կառավարության հրաժարականի հարցը։ Իհարկե։ Մենք դա վաղուց ենք բարձրացրել, ես ասեցի արդեն տարի առաջ, եւ երբ երևաց, որ կառավարությունը կոմպետենտ չէ, առաջնայինը երկրորդայինից չի զատում, չի անում այն կարևորագույն քայլերը, որոնք պետք է երկիրը կայունացնեն եւ ամրացնեն տնտեսությունը, միայն չեք խփելով չի զարգանում։ Մի խոսքով տեսնելով այս մոտեցումները մենք սկսեցինք զգալ այդ կործանարար ճանապարհը եւ դրա համար մենք համախմբեցինք եւ սկսեցինք աշխատանք տանել, որպեսզի փորձենք ժողովրդական ճնշմամբ ստիպել աշխատանք անել։ Բայց դե ինչպես եւ միշտ ցանկացած լավ գաղափար, ցանկացած կարեւոր գաղափար ինքը ունենում է շատ քիչ համակիրներ եւ այս տոտալ անգրագիտության, տոտալ ստամոքսային հոգեբանության պարագայում ձայն բարբարո հանապատի, հա, կա այս բանը, բայց դե ինչ անես, քո երկիրն է եւ դու իրավունք չունես ուղղակի նեղանաս քո ժողովրդից, նեղանաս քո հայրենիքից, փորձում ես ինչ որ մի բան անել եւ ամեն մի միացած համախոհի համար դու շատ ուրախանում ես։ Ի վերջո, գիտեք ինչ, ես մի տաքսիստի հետ զրույց ունեցա, ինձ ասեց, մեկը ամեն ինչ որոշված է։ Ինչ ուզում են անեն, բան։ Ամեն ինչ որոշված է։ Ասում եմ, արի ես քեզ մի հարց տամ։ Եթե քո մայրը քաղցկեղով հիվանդ է, մենք գիտենք քաղցկեղի կործանարար հետևանքները, հա, հիմնականում մահացու ելքով։ Բայց կա չէ դեպքեր, երբ որ մարդիկ այդ քիմիա են անցնում, վիրահատություն են անցնում եւ վերականգնում են, կա չէ այդ դեպքը։ Հիմա ասում եմ դու ո՞րն ես ընտրում։ Քաղցկեղ է քո մայրը, դու գիտես, որ շանսը շատ փոքր է, դու ինչ ես անում։ Նստում սպասում ես, թե ինչպես է նա մահանալու, թե դու փորձում ես միջամտություն անել, քիմիա տալ, չգիտեմ, դուրս տանել,
վիրահատել հիմա ո՞րն ես դու անում։ Հիմա իմ ասածը սա է։ Մենք փորձում ենք դա անենք։ Փորձում ենք պետք է փրկել երկիրը։ Բայց այդ փրկել բառը չեմ սիրում եւ հետո խնդրեմ ինձ որ ասում եք ընդդիմությունը եւ այլն եկեք անունը տանք 17, հա, որ իմանանք ում մասին է խոսքը, որովհետեւ հիմա ընդդիմությունները շատ են։ Իդեպ հենց հիմա երբ մենք խոսում ենք Բաղրամյանում ազգային ժողովը շրջափակված է եւ 10 օր է այնտեղ 17 կուսակցությունները պահանջում են վարչապետի հրաժարականը գումարել արժե արտահերտ նիստ ինչպես եք տեսնում հանգուցալուծումը եւ արդյոք երկրում կա քաղաքացիական բախումների վտանգ Իհարկե կա այդտեղ աթոռակռիվ է թե իշխանության թե 17-ի միջև կարծես թե երկուսն էլ համակերպված են նոյեմբերի 9-ի ղազագրի հետ համակերպվել են այդ կապիտուլյացիայի հետ չեն բարձրացնում իրենց բողոքը առ Ռուսաստան որը շատ մեծ մեղք ուներ այս պատերազմի մեջ որը մասնակից էր մեր այս խայտարակ պարտությանը նրա ձեռքը կար այնտեղ երկու կողմն էլ դրա հետ սոլիդար են երկու կողմին էլ պետք է իշխանություն որ ինչ անեն եթե հինը մենք գիտենք որ ամբողջությամբ Կրեմլի այսպես ասած ադմինիստրացիան էր Հայաստանում, որը ամեն ինչ արեց, որպեսզի Հայաստանը զարգացում չունենա տնտեսական, քաղաքական անկախություն չունենա։ Հետո եկավ այս նոր իշխանությունը, թվում էր թե պետք է բան փոխվի, բայց սրանք առավել ընկան այդ փոսի մեջ եւ ոչ մի բան չեն անում երկրի ինքնիշխանությունը պահպանելու համար, այլ քայլ առ քայլ ավելի զիջում են այդ պահերը, ուրեմն ո՞րն է նրանց տարբերությունը Կրեմլի համար, ո՞րն է լինի իրան ձեռք է տալիս ուղղակի այստեղ մրցույթ է, թե ով ավելի լավ պետք է այս նպատակները իրականացնի Հայաստանում։ Մենք ասում ենք ոչ։ Մենք ասում ենք կապիտուլյացիային ոչ։ Մենք ասում ենք դուք մենք թույլ չենք տալու մեր երկիրը քանդեք կամ դարձնեք հերթական սայլի 5-րդ անիվ sense քայքայված, sense խեղճացած մենք կոչ ենք անում, որ մենք ժողովրդին անպայման կհավաքենք մեր շուրջը եւ տեր կկանգնենք մեր երկրին։ Մեզ հետաքրում է մեր երկրի ապագան, ոչ թե ինչ որ աթոռ։ Ինձ անձամբ բացարձակ չի հետաքրում քաղաքականությունը, ազնվությամբ եմ ասում, չի հետաքրում։ Ես ընդամենը չեմ կարող կողքից նայողի դերում լինել։ Ես պետք է օգնեմ այն մարդկանց, որոնք քաղաքականության մեջ են եւ ազնիվ են իրենց գործողություններում։ Ես այն մարդկանց կողքին եմ, որպեսզի մի ձեռք ավել լինի, մի կաթիլ ուժ ավել լինի։ Սա է, մենք սրա մասին պետք է մտածենք։ Մենք երկիրը տանուլ ենք տալիս։ Ամեն Աստծո օր տանուլ ենք տալիս նոր իշխանությունները իզորու չեն կասեցնելու այս բանը գահավիժումը ի վիճակի չեն նորերն էլ խանգարում են եւ երկարացնում են նորերը ի նկատի ունեմ 17, հա, նրանք էլ երկարացնում են սրանց կյանքը։ Նա ասում է տեսեք նրանք չլինեն, նրանք կգան, այ, ժողովուրդն էլ ասում է, վայ, գոնե սա սենց է թող մնա, բայց չէ, նայլա վնասակար մեր երկրին նայլ։ Արտահերթ խորհրդարանական ընտրությունները ինչքանով լուծում կլինեն այս իրավիճակի համար։ Ճիշտն ասած, եթե մնալու են նույն սահմանադրությունը, նույն ընտրանքան օրենսգիրքը կամ նույն կուսակցական այդ բաները, փաթեթները, ոչինչ էլ չի փոխվի, բացարձակ։ Հենց հարցը սա է, նոր սահմանադրություն է պետք։ Պատերազմը ցույց տվեց, որ այս սահմանադրությամբ երկիրը ղեկավարել չի լինում, sense փնթի պատերազմա լինում։ Մեկ գերագույն հրամանատար, մեկ ասում է, գիտեք, ես էի հրամանները տալիս։ Սա փնթի վիճակ է։ Ամեն ինչը կիսատիկ, տեսեք, սահմանադրական ճգնաժամ ունենք։ Նախագահը
անգլիական թագուհիը ոչ մի բան չկա այդ մարդու ձեռքում։ Ես նրա հետ խոսել եմ։ Նա բաներ ունի անելու եւ ուզում է անի, բայց ձեռքերը կտրած են։ Սա էլ կա։ Ուզում եմ ասեմ, մենք պետք է նախ հասկանանք մեր երկրին, մեր աշխարհագրությանը, մեր տեսակին ինչպեսի սահմանադրություն է սազում։ Ոչ թե ամեն մի եկածը իր համար ինչ որ բաներ հարմարացնի, փորձը ցույց տվեց 3 տարի մեր վարչապետը նույն կոստյումի մեջ է, ինչ որ մեր նախորդ նախագահն էր ուզում հակներ, չէ՞։ Լավ է տեղավորվել է կոստյումի մեջ եւ երկրի համար ոչ մի լավ բան չկա դեռ։ Չի կարող լինել այս պարագայում։ Ելքը ո՞րն է այս պարագայում։ Քաղաքացու անելիքը։ Քաղաքացին պետք է թացը չորից զատի նախ չպետք է վախենա, որ եթե չլինի այս իշխանությունը անպայման հինն է գալու։ Չէ, դուք չեք ընտրողը, դուք չեք ձեր քվեն տվողը, դուք ձեր քվեից եք վախենում։ Վախենում եք, որ հանկարծ կարող է չդիմանաք գայթակղությանը վերցնեք այդ 10,000 կամ 5,000 կամ չգիտեմ մի բանկաձեթը։ Դուք ամեն մեկը պետք է վստահ լինի։ Ի վերջո, այսօրվա բաց թողումները այսքան արյուն պահանջեցին, երեկվա բաց թողումները, այսքան արյուն կորցրեցին։ Ինչ այստեղ չես անում, այնտեղ արյուն ես կորցնում։ Ոնց անենք լավ։ Կարելի է չէ խելացի լինել, շրջահայաց լինել, հեռատես լինել եւ արդյունքում չունենալ այդպիսի կորուստներ, ավելի ամուր, մենք չէինք կարող ավելի ամուր պաշտպանված լինեինք։ Մեկը Իսկանդեր ասում է 10% կրակել։ Ու իրականում տենց է։ Ռուսներից եկավ այդ բանը։ Չնայած ասում են չի կրակել, բայց դա եղել է այդպիսի բան։ Պարզվում է, որ նրա ղեկավարման վահանակը այլ տեղ է, եթե առանց նրա ես դու իրան օգտագործում ինքը 10%-ով է օգտագործվում եւ ոչ այդքան ճշգրիտ։ Դա բացահայտվեց։ Մյուսը ինքնաթիռը առնում, որը հրթիռներ չունի։ Պատերազմի ժամանակ մեր ինքնաթիռները չէին թռնում։ Պատերազմից հետո ամբողջ օրը հիմա վերտալյոտ ու ինքնաթիռ է թռնում ռազմական մեր գլխին։ Մեր համար է թռնում դա։ Հայաստանի համար է թռնում, չէ, բացարձակ։ Ով պետք է այս խելքը ինչի համար է։ Ես ապրում եմ այրոպորտին մոտ եմ ես քաղաքի հարավ-արևմուտքում եմ բանում Շենգավիթի շրջանում եւ ես այդ բոլոր թռիչքները զգում եմ։ Անկամ պատերազմի ժամանակ տրանսպորտային ինքնաթիռի իջնելն է զգում ուրախանում։ Թող չասեն, թե պատերազմի ժամանակ ամեն ինչ մատակարարվել է, չի արվել։ Հերիքա ժողովրդին չի կարելի խաբել, այսքան խաբել ժողովրդին չի կարելի։ Մեղք է այս ժողովուրդը աշխարհի բոլոր տառապանքներով անցել է, բոլոր տառապանքներով եւ արդյոք նա արժանի էր, որ յուրայինները իրեն այսպիսի վիճակի մեջ տնեին, այսպես, չգիտեմ, անարդար վարվեին իրենց իսկ տանջված ժողովրդի հետ, որոնցից երևի թե գերակշիռ մասը որփանոցների երեխեքի բաներ են, հա, թորներ ու ծորներ են։ Ինչ արեցինք մենք, այս աստիճան փչացած հասարակություն, որ մտածում ես սարսափելի է։ Բա լավ չփոխենք, թողենք գնա սենց։ Ոչ։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան։